լավել երջանիկ է սերևում։ Ինչի՞, ուզում է գայրտենային լաց է մլում, հա՞։ Հա, պտի որ լաց լինելու ստենայի կեզ, թե դու թկած ունես կո աշխատողների վրա, իրանց կյանքը կո համար ոչ մի բանա։ Ամոչ չլ է հարձել, ինչ ես եք էլ։ Ասելու որ լևը ողջա։ Ինչի՞ պտի մերացնել, աղբորս ինչ աեղել որ։ Լևի օֆիսում կոտորած է, քո շաների կոտորածն է, չես ուզում գնաս աղբդ հավաքես։ Ախ, տեղը չեմ բերում, ինչ ես ուզում ասես։ Լավ էլ տեղը բերում ես։ Լևը դժգոհ կմնա, որ պատժեմ քեզ, չթողեմ իմ տարածքից դուրս գնաս։ Գագաս, քո մոտ պատժելը լավ չի ստացվում, քո մոտ լավ պատժվելն ա ստացվում։ Ինչ իմացար, որ… Այ որ հիմա քեզ հայելու մեջ նայես, դու էլ կհասկանաս։ Լևի կողմից մեծ սխալ էր շիշը գլխից ջարդելը։ Չգիտեմ Լևի ինչի համար է այդ արել, բայց լավ արել։ Իսկ ինքը չի ասել ինչի համար է արել։ Գագաս, ես եկել եմ քեզ զգուշացնելու, որ Լևից հեռու մնաս ու Լևին վերացնելու այդ երազանքներից հրաժարվես, եթե իհարկե ուզում ես ապրես։ Գագաս, նայա, հետո չասես չեմ զգուշացրել։ Լև աղբորս, կմարել ես։ Ես էլ իմ կյանքը, Անի ջան, սենց անընդհատ հարցեր, բաներ, ինչ անեմ։ Անի, այ Անի, դու մի լոպե սպասի, տեղ չգնաս, ես հեսա գալիս եմ, լսում ես, մի լոպե, տեղ չես գնում։ Ձանձրանա։ Չի ձանձրանա, բայց միշտ մի բան հիշի, ես կլոուն չեմ։ Փուչիկն շատ եմ սիրում։ Գիտես չէ, այս փուչիկները հատուկ քո համար է փչված, եթե դու հիմա սրանք չվերցնես, ամեն անցնող դառնող կիմանա ես փուչիկ ծախող եմ, պատկերացնում ես իմ վիճակը ինչ կլինի, հենց որ
Վերցրու։ Մերսի, բայց մյուս անգամ նման բան չանես, որ ես ինձ բաց չզգամ, հա՞։ Անի ջան։ Հետո կխոսամ։ Անի ջան։ Դես քո համար ինչ էր ես կարամ անեմ։ Դու մենակ ասա, ինչ ես ուզում։ Հա, բայց ինչի՞։ Արի մի հատ հենց հանելուկի նման բան անենք։ Ես քեզ հարց եմ տալի, դու ենթադրում ես։ Այ օրինակ որ մի տղեն կարա ամեն ինչ անի մի աղջիկի համար։ Միայն սիրահարված։ Նենց որ ես դաժե կարամ երկեմ քո համար։ Լուրջ եմ ասում։ Ասենք որ երկն ես ուզում, դու մենակ ասա, որ երկը ուզես։ Չնայած ես ընդամենը մի երկ գիտեմ։ Ասեմ, ախ կակայա դոլա վարավսկայա ջանանուլյա լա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 ։ Հա մի խնդա, լուրջ եմ ասում, իմ ավտոյի մեջ մենակ էտը ռիպիտի վրա, հա ֆռումը։ Էդ էլ թողենք Նիկոն։ Գիտես չէ, որ ես քո համար երկեցի, ես ասենք ինձի բաժիզնի ցավը տալեմ, քուչի տղա եմ ժողում ես, ասենց հարցերի մեջ, դիվիժենների մեջ անընդհատ բան, ես երկելուց հեռու եմ, էլի, բայց որ քո համար երկեցի, այստեղ, որտեղ ուզես նայ դու ես իմ սիրուն կանաչ, որ մասը ուզես, քո համար մի հատ արձանեմ, ասենց կանգնացնեմ տալի քո սիրուն դեմքով, ու երբ գանք ստեղ, ասենց կանգնացնեմ ես։ Սևանի աղթամարի պես։ Լավ էլի ար։ Դե ինչ անենք, ոնց էի ասում։ Իպիշուցի բեմայա ռադնայա այանուլյա։ Բայց սա լուխուն եմ, չէ։ Հա։ Ինչ լավ արեցի, որ լսեցի քեզ ու չորսը պատի միջից դուրս եկա։ Հա, քայլելը օգնում է թեթևանալ։ Մոյի, կարող եմ քեզ հարցեր տալ, թե արգելվում ա։ Կախված ա թեմայից։ Թեման չբուր աշկանան։ Ուրեմն արգելվում ա։ Վայ։ Դու մի լավ ձև ունես, մամ, որը ես էլ եմ սովորել։ Ինչ ձև։ Պասլած ֆիղ քչոր։ Նորից պասլած ես արել։ Ահա։ Մի րոպե, ինքը քեզ թե դու իրան։ Լավ հարց չէր, մամ, իհարկե ես իրան։ Ախար այդքան ասում եմ, բացատրում եմ, խորհուրդներ եմ տալիս, չէ, խորհուրդները չեք ընդունում, ձեզ թվում ա, որ ես ձեր վատն եմ ուզում, կամ էլ ես կյանքից բան չեմ հասկանում։ Մամ, սիրել ես, չէ, կյանքում։ Գիտես, պատկերացնում ես սերը ինչ ա։ Մոնի, բայց որ սերը փակուղի ա մտնում, այ դա շատ վատ ա, դրանից վատ բան չկա։ Բայց պիտի գիտակցես, որ սերը փակուղի ա մտել, իսկ մինչ այդ պատրաստ ես ամեն ինչ տալ, սոհաբերել ու ապրել հանգնացիրը։ Ապրեցիր։ Փորձեցի։ Չստացվեց։ Չգնահատվեց։ Ինչի։ Որովհետև բավականաչափ չէր սիրում։ Բավականաչափ չէր սիրում։ Իսկ այտենց մեկը քեզ պետք ա։ Չէ, ինքը ընտրեց իր հորը ու շատ հեշտ բաց թողեց ինձ։ Դու շատ հանգիստ կարող ես նրան մոռանալ։ Ժամանակ ա պետք։ Այո, ժամանակ ա պետք, բայց դու մի հատ քեզ նայի, դու ումից ես պակաս, դու իրավունք ունես երջանիկ լինել։ Դե բաբշետը, եթե ինչ-որ մեկը մինչ օրս մեռած լիներ սիրուց, հաստատ կիմանայինք, չէ, եթե չի մեռած, ես էլ կապրեմ։ Մոնի, սերը ինչպես մնացած ուրիշ բան է, աղջիկ ջան, այս կյանքում հավերժ չի։ Ես ձեր հայաթը, ես ձեր շենքը, ես էլ քո քուչիկները։ Մերսի։ Քեզ մերսի։ Քեզ մերսի շատ լավ օրվա համար։ Դե բարձր տրամադրություն ապահովողը դու ես։ Դե ես ընդամենը ուզում էի, որ դու մի քիչ ցրվես։ Այսքան։ Դե ասեմ, որ քո մոտ ստացված։ Դես անկեղծ լինեմ,
Ինչ ասեմ։ Ինձ տենց են ասում։ Արամ, արամ։ Ամեն ինչ կարամ։ Լավ։ Երևի օգնեմ, հա, փուչիկները բարձացնեմ ծանրը։ Չէ, չէ, ես կարամ։ Հա։ Մերսի։ Դե հաջող։ Գնում ես։ Պակա։ Արա, ինքան տարվա իրանով, որ չհասցրեցի բողոքի պահով բան ասեմ։ Այսքան էլ բան արեցի իր համար, բայց իմ ուզածին չհասա։ Բայց լավիկն է, հա, մի տեսակ ուրիշ է։ Հիմա ով ա ում վրա ուժ գործադրում, ես չափազանց մարդ եմ, ինչ կուզեմ կանեմ։ Բաց արա դուրը, պապա, ասա թող բացի դուրը, ինչի ես փակել։ Սատկել ես ուզում։ Հա։ Բայց ոչ իմ մեքենայից։ Ուրեմն ասա թող կանգնի։ Կոծեն արդեն իմ վրա ազդում աղջիկ։ Ազդած կարող ես հեշտությամբ ազատվել ու քեզ տհաճություն չպատճառել։ Ես ինչի՞ ես ժան պահեցիր քեզ։ Մարդու սիրտ խառնեց, մարդու զզվելն եկավ, ոնց կարել է այդքան ժանանալ։ Խորենի կյանքը ինձ համար կարևոր է։ Ո՞վ է խորենը քո համար։ Ոնց։ Հասկացանք, վրեն մարդը տեր, երեխու հայրը, դո խորենն ո՞վ է, խորենն ո՞վ է, չէ սովորեցրել քեզ արժևորել, միշտ ընկած ես, ինչ-որ մեկի հետևից վազում ես, մինչդեռ դինենցաներ, որ քո հետևից վազեին։ Դուք էնպես չարեցիք, որ մարդիկ վազեն իմ ետևից։ Դուք ինձ չբարձրացրեցիք։ Դու նոր ասացիր, որ չափահաս մարդ ես։ Էրի չիմ փնտրել մարդիկ, որոնց վրա քո սխալները ջարդես։ Սովոր էլի, սովորի քո սխալները ընդունելու։ Խորենը կարող է մեռնի, թե արդեն մեռավ։ Դա ջանդամին թե չի մեռնի։ Դու ուզում ես, որ ես լրիվ մենակ մնամ, պապա։ Ես քեզ արստվի խորենը քո ինչն է, դու նա ինչ է, որ առանց նրա պետք է անտերանաս։ Ինքը ինպես է, ինձ նման է։ Երևաց, երևաց, շատ նման էիք։ Ինքը խելոք է, ոնց որ և ես, բայց բոլորը իրան գիժ են համարում։ Քեզ նշանակում չեն կարող օգնել, քեզ պետք է մի ուրիշ տեղ փակել։ Թող ոչ ոք ինձ չօգնի, մենակ խորենը կարա ինձ օգնի, մենակ խորենը։ Էդ էլ մեռավ։ Ոչ։ Ինչ ես, որ ասպես ոչ։ Չտեսար, ոնց էր արյունակամ լինում։ Շուտով ես էլ կմեռնեմ ու բոլորդ երջանիկ կապրեք։ Ախ, ով էր քեզ թողել տանից դուրս գայիր, ով էր թողել քեզ, որ դու հասնեիր գերեզմաններ։ Պապա, ես գերի չեմ, ոչ էլ բանտարկյալ։ Հեսա կտեսնենք, ոնց որ ուզում ես բանտարկյալ ու գերի դառնալ։ Ես քեզ խնդրեցի, կանգնեցրու աղբորդ, բայց դու չարեցիր։ Որովհետև խաղում էր։ Դու էլի շարունակում ես պնդել, որ նա խաղում էր, այդ ոնց էր խաղում, որ հիմա կիսամեռ ընկածա գիրկս։ Պապերիկա, հա դրա համար կոտորես քեզ, դա իբբշե արժանի չէ, որ իրան խղճանք։ Գոնե ես պահին խղճա, բնատ։ Բայց ոնց խղճամ, եթե այդքան ուժ չունեմ, այդքան ներողամիտ չեմ։ Քշի, արա քշի, ես չեմ ուզում, որ ինքը մեռնի, մեռնի իմ գրկում։ Ինքն է ընտրել այդ ճանապարհը։ Հա, ինքը իրան ճիշտ չպահեց, բայց սխալը ի սկզբանե ինձնից է գալիս։ Հասկացանք, ինչքան ենք խոսել այդ մասին, ինչքան ես դու իրանից ներեղություն խնդրել, բայց այդ մարդը չէր ուզում քեզ ներեր, այդ մարդը մեզ ներելու ցանկություն չուներ, այդ մարդը հիվանդ է։ Այդպես մի ասա։ Հա, կարամ չասեմ, բայց մենք հո լավ գիտենք, որ այս մարդը հոգեկան խնդիրներ ունի, հիվանդ է։ Ուներ, հա, բայց հոգի էլ ուներ, թե չունենար մորը այդքան չէր սիրի։ Սիրելով հողը դրեց, նաև իր կյանքին վերջ տվեց, փորձեց վերջ տալ, որովհետև մերը էլ չկար։ Դու հիմա ամեն կերպ ուզում ես իրան արդարացնես, դրա համար ձայն չեմ անում, քո կարծիքները իմ համար խորթ են։ Մենակ թե ապրի։ Բայց ոնց ապրի, մեր կյանքը այլանդակելով, ոնց որ այսօր արեց։ Ես նրան կտանեմ, կտանեմ քեզնից հեռու։ Պետք չի, հա, ավելի լավա չապրի։ Բնատ խնդրում եմ, ատենց մի ասա։ Թող ապրի, լավ,
Եթե ուզում ես թող ապրի, բայց ես կարող եմ իրա վերջը տամ, եթե ես գիտեմ ինչի ես այդպես չարությամբ լցվել նրա հանդեպ, բայց ես համոզված եմ, որ նա քեզ հունից հանելու համար նման արտահայտություն արեց գերեզմանություն։ Լավ, հա, արի այդ մասին չխոսանք, ու նաև արի մորս մահ չմոռանանք։ Ես ասել եմ, ինքը պետք է անպատիժ չմնա։ Մորդ ես եմ կրակել։ Ես այդ հեքիաթին չեմ հավատում, իզուր մի ասեմ։ Ինքս ինչ արեցի։ Ես ես ոնց կքանդեցի բոլորիդ կյանքը։ Շատ ծանր օր էր։ Տեսնես ինչ կլինի։ Ախր մենք պիտի իրանց չլսենք ու գնանք հիվանդանոց, գիտես։ Խորեններ։ Հաստատ խորեններ։ Ինչ ես խոսում, Ադանե։ Իրա մեջ ատելությունն են քո շատ էր, որ ինքը կարող էր աղբյուրը սպանել։ Լատին վատություն աներ։ Ինչ? Այ մարդը բանի տեղ մի դիր։ Խոսում եմ էլի հիմար։ Լսի, գիտես մեկ էլ ինձ, որ միտքը հանգիս չի տալիս, որ այդ ապուշ անդեղ ասեց, որ ձեր մեջ ինչ-որ բան ա եղել։ Բայց չի եղել, չէ՞։ Մարդը, ով Կոնե դու ինձ այդ հարցը չպտի տայիր։ Հա, հա, ախար ուղակի ես էի քեզ անընդհատ ասում, որ ամուսնացած եք, այդպես չի կարելի, դու էլ ասում էիր, չէ, չեմ կարողանում, խորթություն եմ զգում, ասում ես էլի, ոնց էիր զգում, ինչ բան ասերը։ Այ մարդ, ինչ լավ եղավ, որ ոչ մի բան էլ չեղավ, թե չէ ես ինձ այնքան մեղավոր կզգայի, անընդհատ քեզ հետ էի ասում, հիշում ես։ Ինքը Վլադի դեմքով, բայց դեռ ուրիշ մարդ էր, գիտես հենց ինքը մոտենում էր ինձ մոտ, այնպես տպավորություն էր, որ լրիվ մի հատ անծանոթ մեկը ուզում է ինձ մոտենա։ Ախր ամեն ինչով էր նման Ադանե, նույնիսկ շորերը, այնպիսի տպավորություն էր, որ Վլադի գեստապահարանը անգիր գիտի, ասա որ նույնն էին։ Վայ Տեր Աստված, ինչ ա լինելու հետո։ Դե լավ, հանգիստ տեղի, ամեն ինչ կկարգավորվի։ Իսկ քո կարծիքով Վլադը հավատաց, որ դու ու աղբերը… Չէ, դու Վլադի ինձ չի հավատացել, չի հավատում։ Մենք դեռ հիվանդանոցում էինք, որ այդ հիվանդը Վլադի ուղեղը այդ միտքը մտցրել էր։ Բայց ախր չհավատալու բան չկա, շատ ծիծաղալու է, հենա որ դու ու Վլադը ինչ-որ բան, այդ մարդու համար պարզ կլինի, եղել է թե չի եղել։ Չէ, Մարթա, մեր մեջ ոչ մի բան էլ չի լինի, ես չեմ թողնի, որ ինչ-որ բան լինի, մենակ թե ես դա ապացուցեմ։ Հա, ուզում ես հիմա մտածի, որ ես հիվանդ եմ, որ ես աննորմալ եմ, բայց ես այս անգամ Վլադի այս անվստահությունը չեմ կարող կուլ տալ, ես շատ բան եմ իրանից կուլ տվել, բայց ես մեկը բուլ չեմ տա։ Ոնց, բա հետո… Բաժանվելու ենք։ Հա, մենք պայմանավորվել ենք, որ ես արարողություններից հետո բաժանվելու ենք։ Վայ, Տեր Աստված, գիժ այս աղջիկը, ինչ ես խոսում։ Ցավեցնում ես, թող, ես ուշ չունեմ, որ ոնց ուզես, որ կող ուզես քաշքշես։ Լսի, ես ուրիշ ձև տուն դրելու բան հասկացնել չի լինում։ Ուաու, մամուլ, ընտանիքս վերադարձավ թաղումից, բայց ոնց որ թե այդքան էլ հուզված չեք, հա։ Ուրեմն դու լավ չես տեսնում, քույրդ լավ էլ հուզված է։ Դե հա, բնականաբար, սկեսուրի մամա կորցնելը կատակ բան չի։ Գորած ձենդ կտրես։ Չի ագրեսիվ անաս։ Ռատեղի սենյակ։ Բայ, ինչ, մամա, ինչ ա եղել։ Այ, մենակ թե ճնշումս չբարձրանա կամ իջնի, ինչ ա եղել։ Պտի գայր ու տեսնեիր, թե աղջիկը ինչ դրամա էր խաղում։ Որտեղ։
Գերեզմաններում։ Դա ինչ ժամանակներ են, բեմին փոխարինելու են եկել գերեզմանները։ Բայց դու ընտեղ էիր, դու տեսա՞ր ինչ կատարվեց ընտեղ։ Չէ, ընտեղ չէի, բայց շատ հետաքրքիր է, պապկը պատմես ինչ եղավ։ Հա, շատ գունավոր կպատմի պապան, իսկ ես պիտի գնամ։ Դու ոչ մի տեղ չես գնա։ Վերջի, տրագեդիա թաղացիր, հիմա ուր ես ուզում գնալ։ Երևի էլի գերեզմաններ, ամուսնու մամայի մահը լավ չի սկացել, կիսատ է մնացել, ուզում է ավարտին հասցնի։ Չէ, ամուսնու ախպերն է մեռնելու ճամփին, ուզում է պարտադիրներ կլինի։ Ու կլինամ։ Չես լինի։ Կոնե գնա պարկի թող սիստեմա միացնեմ։ Հիմա չէ, չեմ ուզում։ Եթե հիմա չեմ, երբ կարաս ասես։ Ես լավ եմ, չեմ մեռնի։ Իրա մասին ես չեմ մտածում հիմա անընդհատ։ Վլադ ինքը իմ տղեն է։ Նա քեզ ինչ տղա։ Չէ, դու ինձ կարաս բացատրես, նա քեզ ինչ տղա, կամ ինձ ինչ աղբեր։ Եթե ձերը ճան լիներ, երկուսիս է կսպաներ։ Այդ չսպանեց, չէ։ Է թող սաղմնա, որ հատուկ շնորհակալություն հայտնենք իրան։ Թող ապրի, լավ տրեված իմ տղենը, իմ միս ու արյունն է, ես ոնց կարող եմ նրա մահ ուզել։ Ոնց որ ինքն էր մեր մահը ուզում, այ այդքան հեշտ։ Չեմ հավատում։ Ինչի՞ն։ Որ դու նրա մահը ուզենաս։ Ես քո մարդ տեսակը շատ լավ եմ ճանաչում։ Դա փչացրեց իմ մարդ տեսակը, ինձ հասցրեց այն կետին, որտեղ ես արդեն ինքս ինձնից եմ զզվում։ Հիվանդա։ Բայց ինչ հեշտ եք ասում։ Հիվանդա, ասում եք հիվանդա ու քաշվում եք մի կողմ։ Դե հիվանդա մարդը, ինչ ուզում է թողանի, իրան ամեն ինչ ներելի է, հիվանդա։ Ես քեզ չեմ պարտադրում, որ դու նրան ընդունես, ներես, բայց նրա մահն էլ մի ցանկացիր։ Վլադ ինձ համար շատ դժվար է տեսնել, շատ ցավալի է տեսնել, որ դու նրա մահն ես ուզում։ Հայհարկե, իրան կարելի է մորս գլուխը ուտել, մեր մահը ցանկանալ, բերանը ափրցփր շախտալ, դե այդ տղեն հիվանդ է էլի։ Արի լռենք, հա։ Արի սուսու, քուզ սպասենք։ Կամ դու քո ոտքով ես գնում բժիշկների մոտ, կամ ես հենց հիմա զանգում կանչման։ Համբերի, Վլադ, համբերի։ Ես գիտեմ քեզ ասում համբերի, այդքան մի անհանգստացի, հենց վիրահատությունը ավարտվեց, տեղյակ կլինես։ Տպավորիչ թաղում ստացվեց։ Չգիտեմ ինչ տեսակ թաղում եղավ, բայց ես երեխիս մենակ չպտի թողեի։ Երեխեդ հասուն մարդ է, ու համել Ադամենց հարսն է, ու հիմա ինքը հաստատ քո կողքին չպտի լիներ։ Վալեր, Ադամը մանդուր լակոտին ես եմ վարի տալու, եթե ողջ մնաց։ Ինչի համար, Մունթե, աղջկան խաբելու։ Չէ, տղիս գլուխն ուտելու համար։ Ինչի, ինչ։ Դու այդ ալիկին տեսար, դրա ցինիկ վիճակը տեսար։ Հա, լավ էլ առողջ տեսք ուներ։ Դե ինքը իր աղջկանից առողջ էր։ Հա, ոնց առավ ու փախավ իր գժին։ Արա, ոնց որ իմ հաշվին ապրի էդի։ Դու հետաքրքիր ձևով բոլորի հետ չմաքրված հաշիվներ ունես։ Հա, նման բան կա։ Չասեցիր, Ադամի տղու հետ ինչ կա։ Արա, Վալեր ջան, քեզ պետք է ուղեղը ծանրաբեռնես։ Հատկապես այսօր պետք չի, ծաղումը շատ ուժեղ էր, ամեն ինչ կար, լավ ներկայացում էր։ Արա, բայց դու ինչ անսիրտ մարդ ես, քո համար ներկայացում էր, բայց Ադամի ընտանիքի համար մեծ ողբերգություն։ Սյուժետային զարգացումներն էլ ուժեղ էին ու անկանխատեսելի։ Չի խանգարի, որ մահվան ելքով ավարտվի։
Վայ, Մարտա, Մարտա, ո՞նց եմ ես ամեն ինչ գուշակում։ Սրանց մեջ հաստատ մի բան կա։ Լավադան է հանգստացի, անցավ, արդեն ամեն ինչ անցել է։ Ժան ոչ մի բան էլ չի անցել, ամեն ինչ դեռ է սկսվում։ Բաբշի, ինչ ես եկել ստեղ, հա՞, ինչ ես եկել ստեղ, հիմա դու պետք է գնաս ու հանգստանաս, հիմա քեզ հանգիստ է պետք։ Ժան, մենք էս օրի ենք, չգիտեմ թե հիվանդանոցում ինչ է կատարվում, դու ասում ես գնա հանգստացի։ Հա, ճիշտ ասում, երևի գնանք ամեն դեպքում։ Մարտա, միացանք են կնոջը, տես երեխեքը ոնց են։ Դու մի անհանգստացի, հա ինքը շատ լավ դայակ է։ Լավ, բայց հիմա կզանգեմ։ Ադամը, լավ ես։ Բան չեմ զգում, բան չեմ հասկանում, Ժանը, այս իրադարձություններից գլուխս պտտվում է։ Այ, գիտես ինչ կուզեի, կուզեի գլուխս հանգիստ, տնդեի բարձին ու քնեի։ Թույլ դուր օգնեմ քեզ։ Ժան, դու միշտ ես ինձ օգնում, միշտ։ Ու շարունակելու եմ օգնել, թեկած ունեմ դա մարդը դուր է գալիս, թե չէ։ Բաժանվում ենք։ Ինչ? Բաժանվում ենք։ Ինչ նորմալ է հանգիստ եղել, մեկը քնած այն ուսնել iPad-ով մուլտիկա նայում։ Մի րոպե, ինչ ես խոսում, դու Ադամի գժվել ես։ Չեմ գժվել, վստահ եմ, որ դա կյանքիս ամենաճիշտ որոշումը կլինի։ Ինչ, ինչ որ բան եմ բաց թողել, ինչ ա եղել։ Լավ էլի, էլի Ջուլիին ես հիշել, ախր այդ քոլացով մենք Ջուլիին հաստատ հետ չենք բերի։ Չեղավ, երկարա տվելու։ Լավ։ Տեղը չես գտնում։ Շատ երկար տևեց վիրահատությունը։ Ինչը մտածում ես վիրահատությունից հետո հանկարծ դառնալու է ուրիշ մարդ, փոխվելու է, սկսելու է գնահատել քեզ, հա։ Ինձ պետք չի, որ ինքը ինչ-որ բան գնահատի։ Իսկ կարաս գոնեմ մի քիչ իմ մասին մտածես, կարաս քեզնով զբաղվես։ Թող մի հատ վիրահատությունը ավարտվի, ամեն ինչ նորմալ լինի, հետո ես ինձ նոր կզբաղվեմ։ Աղջիկը շարունակում է ջանասիրաբար բողոքել։ Ինքը իր համար պրոբլեմները հաստատեց։ Ճիշտ է, դեռ ընթաց չի տրվում, բայց եթե այս տեմպերով գնաց, շուտով գործը կբացվի, հոնորդ հաք կստանա։ Անխելք աղջիկը չգնահատեց իմ խորհուրդները։ Բարի օրձ ես։
Արի օր Ալիքսը տրակիչ, եթե պետք է ես հանդիպեմ, խոսամ աղջկա հետ։ Չէ, բնավ ես գնամ, սպասի։ Չէ, պետք չի, մեկի պերս կխոսենք, ես ձեզ կզանգեմ կասը։ Սպասում եմ ձեր զանգին։ Ճանապարհի օրը։ Առայժմ։ Հանդիպեցիր այդ մեռնող աղջիկը։ Հա, պապ ջան, քիչ ամենում ամեն ինչ լավ կլինի։ Ինչ լավ կլինի այդ տղա, թե որ աղջիկը շարունակում է բողոքել։ Պապ, նենցավոր ես քրոջս պահով էլ բան չեմ ասել իրան։ Դու բերում ես պետք է այդ հանդիպումները, երբ որ մենք զգալի արդյունք չունենք։ Պապ, դե մտածում եմ կամաց-կամաց ամեն ինչ իր ժամանակին։ Ժամանակ չկա տղա, ժամանակ չկա, կամ կտրուկ գործողությունների ասի, կամ էլ ասա, որ չես կարա գնող բերես այդ գործը, ես իմ անելիքը իմանամ։ Լավ։ Ես պիտի գնամ, ես պիտի Խորենիս կողքին լինամ, ես պիտի հիվանդանոցում լինամ։ Պապա! Հողաստատ շատ չհամարի, բայց ջոլի իմա իրոք պրկություն էր, հա, արի, իսկա իմ և քո բարեկեցիկ կյանքի սկիզբն էր, այլ, մենք ենք կալիս, մի արի դու, արի, ապրես, փոքրիկ ադամչանել է այստեղ, դա իսկապես ինձ համար մեծ կոզեր է, որպեսի ես կարողանամ ադամին վերադարձնել ես տուն։ Չնայած ինչ եմ խոսում, ինչ վերադարձնել ես տուն, էդ մենք պետք ա վերադարնանք ադամի տուն, այո, ես զգում եմ, շուտով ադամը գալու է, ինչ անեմ, թող աստված բարեկոտ գտնվի խեղճ ջուլիի համար։ Իսկ մենք կոգտվենք, արի ինձ մոտ արի, որ պապիկըդ գա, տեսնի, որ դու մաքուր, սիրուն տղայս, թե ես ինչքան լավ եմ քեզ պահում, լավ, ապես, գնակ, հա, մի արա։ Սել մի օր հող ենք դարնալում, բայց տղես այդ բախտին էլ չարժանացավ, իսկ ես անպատիշտողի որդու սպանողին, մինչդեռ երդում էի տվել, բայց ոչինչ, խոստումս էլի անկատար չեմ թողնի։ Վլադ, կանգնեցրու դրան։ Ինչի կանգնաստան հնա լավ էլ խաղում է, էլ է։ Խաղն ավարտվեց։ Ֆինիշ։ Եթե մինչև վերջան
երբ նամս հավատարիմ եմ մնալու։ Ավելի ուշ չեն կարող խոսել։ Վիրահատությունը դեռ չի ավարտվել։ Մենք առանձնայնել ուշացել ենք։ Դեռ շաբաթներ առաջ պետք է լինեին ձեր հիվանդանոցում։ Ինչի՞։ Ձեր կնոջը հրազենային վնասվածքով բերել եք ձեր հիվանդանոց և ոստիկանությանը տեղ չեք պահել։ Գիտեք, մեր լրացումը դիտավորություն չի եղել։ Կարգն այդպես է, ցանկացած հիվանդ եթե մտնում է հիվանդանոց, պետք է ոստիկանությանը տեղյակ պահվի։ Դե հիմա այս անգամ տեղյակ չենք պահել։ Ինչն արդեն սխալ է և անօրինական։ Մայրս Մուհամմեդը իմ ուղեղի մեջ մենակ իր փրկությունն էր։ Իսկ չեք ուզում պատասխան տալ այն մարդը, որը ձեր մորը այդ վիճակին է ասրել։ Ուզում էի, բայց ոչ ձեր միջոցով։ Մորս այդ վիճակին հասցնողին ես ինքս պետք է սպանեմ։ Ես եմ սպանելու, կրակել կնոջս վրա, իհարկե ոչ դիտավորյալ, պատահական ստացվեց, դժբախտ դեպք։